Երևանի պետական համալսարանի աշխարհագրության և երկրաբանության ֆակուլտետն 90 տարեկան է։ Այս արդի ֆակուլտետում այսօր նշանակալի իրադարձություններ բացվեց վաստակավոր երկրաբան Պետրոս Ալոյանի անվան գեոինովացիոն կրթական կենտրոնը։ Երկրաբանության ու հանքարդյունաբերության ոլորտը երկրի համար շատ կարևոր է։ Վաստակավոր երկրաբանի որդին Հայկ Ալոյանը նշում է նորաբաց կենտրոնը հարթակ է, որը կմիավորի դասական երկրաբանությունն ու ոլորտի նոր զարգացումը։ Ներգրավելու ենք միջազգային մասնագետներին, տալու են ստեղ դասավանդելու են, մենք էլ հանքարդյունաբերության ոլորտի մասնագետներն էլ ժամանակ առ ժամանակ դասավանդելու ենք ուսանողներին, մենք ուզում ենք, որ այդ ուսանողությունը զարգանա, այդ կրթությունը զարգանա եւ երկրաբանությունը ունի մեծ շուկա, բայց մեր ուսանողները դեռ այդ շուկայի մեջ չկան։ Մենք մեր Վայոց ձորի եւ Սյունիքի մարզի երկրաբանություն մասնագիտություն որոշող ուսանողներին, ովքեր որ սովորել է այդ մասնագիտությունը, ֆինանսավորելու ենք ապագայում իրենց ներգրավելու մեր գործում իհարկե։ Երկրաբանի մասնագիտության հանդեպ հետաքրքրությունը մեծացնելու ուղղությամբ քայլեր արվում են ոլորտի մասնագետների կողմից, քանի որ սա Հայաստանի համար կարևորագույն մասնագիտություններից է։ Ներուժը, որ կա ոլորտում, այդ ներուժը հաշվի առնելով առանց մասնագետների երկրաբան ուժեղ մասնագետների անհնար կլինի մեր ոլորտի զարգացումը եւ նաեւ դա մեծ կորուստ կլինի մեր երկրի տնտեսության զարգացման համար։ Վերջերս Երակող մուշագիր է ստորագրվել Երևանի պետական համալսարանի աշխարհագրության եւ երկրաբանության ֆակուլտետի Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի եւ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության միջեւ, որի շրջանակներում համատեղ աշխատանքներ են նախատեսվում։ Այս տարի երկար տարիներ այդ բացից հետո առաջին անգամ համալսարանի երկրաբանության ֆակուլտետի ուսանողները այցելեցին եւ պրակտիկա անցկացրեցին Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում։ Դա այն վառ օրինակներից է, այսինքն դա այն հիմնարար կարևորագույն համագործակցության մի տեսակ է, որը չի եղել տարիներ շարունակ։ Եվ հիմա մենք դա փորձում ենք վերականգնել եւ ես համոզված եմ, որ դա կհաջողվի եւ կունենանք բոլորի կողմից ճիշտ ձևով ընկալվող մասնագիտություն եւ զարգացող ոլորտ։ Ֆակուլտետի կազմավորման 90-ամյակի արդիվ տեղի ունեցավ նաեւ 90-ամյա գերազանցություն խորագրով միջոցառումը։